Poštom opis, ne dirko što malo padete, ne, kada se biti ađa od sam. Mišeljen kvož, ovdje je gotva kalaka, sam si dev, pa je kala, ne, a moj gust, ne, kora kala, kaj ne, aj, ne, ne, gdje ne pota kovali samo. Hajastanu mam se stavi tegu ne, sa cvega šo džuma, je šal na kapa, tako da sam ne, kaj kake. Gimna, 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 Ոչ մի քիչ չէ փակալես, դերման չէ դիտարկ է։ Դե մենք պատրաստ ենք ամեն բանին, ամեն դեպքում հնարավոր է հերթական սրացումներ տեղի ունենալ ռոմանցով մոտ եւ դարտացողի մեր իրավապահների եւս մեկ հանդիպում։ Ավելին նույնիսկ ավելի մեծ թափով եմ շարունակելու, որովհետեւ իրականում շատ բնականաբար եւ տրամաբանորեն բոլոր գործողությունները իշխանությունների մեզ լրացնելու չզոքացնելու բոլոր փորձերը միայն ավելացնում են շարքերը, բյուրեղացնում են շարքերը և թե մարդկային ռեսուրսների, թե այլ մեդիա ռեսուրսների և ֆինանսական ռեսուրսների առումով մենք միայն շահում ենք յուրաքանչյուր իշխանությունները լինում, ինչը և սոցցանցերում պարակուսանքի աղբյուր է հանդիսանում, շատերը չեն կարողանում հասկանալ որն է պատճառը։ Նիկոլ Փաշինյանը շարունակաբար և հետևողականորեն ձեռնարկում է քայլեր, որոնց արդյունքում մենք միայն շահում ենք։ Այս հարցի պատասխանը տրամաբանության դաշտում հնարավոր չի դիտել։ Բոլորը պետք է հասկանան, որ այս պահին, եթե դե ֆակտո ղեկավարը լուրջ հոգեբանական խնդիրներ ունեցող մարդ է, ով թերաշխության շատ խորքային բարդություններ ունի և ամեն կերպ պետք է ժողովրդին իր համակիցներին ցույց տա, որ նա դեռևս ունակի, որ նա քաղաքական առումով իմպոտենտ չէ։ Սա է պատճառը, որ մոլորիալի պես, խելքի պես, ինչ-որ քայլերի է դիմում, որոնք որ հակառակ է դիմում։